Մարդու սոցիալական պաշտպանության ամենափոքր մասը սոցիալական աջակցությունը կազմակերպելու գործում պետությունը պետք է ազնիվ լինի։ Մարդու կարիքը հարկավոր է ճիշտ գնահատել։ Ասածս այն է, որ առանց այդ էլ մարդու աշխատանքի իրավունքն ապահովելու պետության պատասխանատվությունը շատ փոքր է մեր երկրում։ Մարդն ինքն է պարտավոր գործի դնել բոլոր ջանքերը, որպեսզի չմնա անաշխատանք։ Իսկ որքան դժվար է Հայաստանում զբաղված լինել այն մարդու համար, ով անբավարար մասնագիտական որակներու հմտություններ ունի արդեն 21-րդ դարում, և վճարունակել չէ, որպեսի լրացուցիչ կրթվի անվճար դասընթացների ու աջակցող հասարակական կազմակերպությունների տեղն էլ չգիտի։ Այսօր նպաստի համակարգին կամ ընտանեկան նպաստի համակարգին զուգահեռ անհրաժեշտ է զարգացնել տարբեր այլ ընտրանքային ծառայությունների ստեղծման գործընթացը։ Խոսքը և պետական ծառայությունների մասին է, և նրանց համագործակցությունը ակտիվացնել, և հասարակական սեկտորի կազմակերպման ծառայությունների զարգացման մասին է։ 88-ի երկրաշարժից հետո էր։ Միացյալ Նահանգներում Հայ Առաքելական Եկեղեցու Արևելյան թեմը նախաձեռնեց Հայ Օգնության ֆոնդ։ Սոցիալական ծրագրեր իրականացնող բազմաթիվ կառույցներից միայն մեկի օրինակով ենք շարունակելու Սյուզաննա Ջոհարյանի միտքը։ Հովն արդեն 23 տարի միայն հումանիտար օգնությամբ չի բավարարվում։ Մարգարիտ Փիլիպոսյանն ու այլ պատասխանատուներ հոֆում մոնիթորինգի արդյունքներ էլ ունեն, օրինակ թե ինչ ուղղությամբ են ծախսում կարիքավորները այն գումարը, որը ստանում են իրենցից։ Հրատապ անհրաժեշտության հարցեր լուծելու շատ հաճախ դա լինում է ձմեռվա ջերուցումը ապահովել, որ կարծում ենք բոլորս էլ համոզված ենք, որ շատ կարևոր է, որպեսզի երեխաները տակուկ միջավայրում մեծանան և չհիվանդանան և լինեն հնարավորինս առողջ։ Շատ բարձր է տոկոս այն մարդկանց, ովքեր այդ գումարներով հնարավորություն են ստեղծում երեխաների համար արտադպրոցական կրթություն, այսինքն երեխաները փորձում են արվեստի, արհեստի, սպորտի և այլն, այսինքն իլերում են դպրոցին, նրանք հաճախում են այդ խմբակներ։ Բնականոն ընթացք, օգնություն երեխաներին ու ծերերին, ամերիկահայ բարերարներից դեպի Հայաստան հոսող հումանիտար օգնություններն ու ֆինանսական միջոցները բաշխվում են 1500 երեխաների Հայաստանում ու Ջավախքում։ Սա մեկն է մեր երկրում գործող բարեգործական ճաշարաններից, որտեղ չքավորներին ապահովում են տաք սնունդով։ Նախկին արդյունաբերական քաղաքի Նոր Հաչնի Սաֆիր գործարանի ճաշարանն ամեն օր տաք ճաշ ուտելու համար գալիս է օրվա հացը վաստակել չկարողացող 240-ից ավելի մարդ։ Նոր Հաչնում գործազրկության ու չքավորության բարձր տոկոս են փաստում վիճակագիրները։ Ճաշարանից օգտվելու հերթացուցակում սպասողները շատ են։ Օրեկան մի անգամ ստանում են տաք և նորմալ կալորիականություն ունեցող սնունդ։ Իդեպ նշեմ, որ մենյուն հաշվարկված է դիետոլոգի կողմից և չնայած շատ համեստ է, բայց փորձում ենք բալանսավորել, որ նրանք ստանան ամեն ինչ անհրաժեշտ նորմալ օրգանիզմի նորմալ կենսագործունեության իրականը ապահովելու համար։ Մնացել եմ աղջիկ սա մոտս, ես իրան երեխան, ամուսին էլ ինքը հիվանդ է, հոգեկան հիվանդ է, ես եմ պահում իմ երեխան, ոնց աղջիկ սա աշխատում, դե ես էլ թոշակառու եմ, ես երեխան էլ երկրորդ դասարան դպրոցա գնում, հա, և հանրակացարանում ենք ապրում, այս ընկերս հանրակացարանի մեջ դժվար է, ցուրտ է, վարենիք չի կա, ես ճաշարան ուղերջելի չենք կարող ապրել, ոչ մի տեղ գործ չի կա, հա, ապրիլը դժվար է, մենակ ես երեխին 19,000 նպաստ ստանում, ես էլ 24,000 եմ ստանում թոշակտան, կարանք մենք յոլա գնանք ապրենք։ Իմենք ենք կարող է գնալ մեր այս ջեկը հարց բործանեք, լրև ես տարեն փակված է, 13 տվից նոր օրենք ադուց գալու։ Ինչ օրենք, չեմ իմանում։ Թոշակա նպաստնը։ Մի հոգի եմ, հա, նպաստել եմ ստանում, դե թոշակս 38,000 իշկանա, նպաստս կի չեմ էլ իմանում, պասպորտը տանում եմ։ Ամեն տարի մենք ճշգրտում ենք ծուցակները, այնպես չլինի, որ մարդը աշխատանք գտավ, գնաց աշխատելու, բայց շարունակում է օգտվել սոցիալական ծառայությունից, որը որ ավելի նպատակահարմար կլիներ նրան փոխարինել ավելի կարիքավոր շահառուով, այսինքն այդ աշխատանքը սոցիալական ծառայությունների հետ անվերջ ընթացքի մեջ է։